Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, ես առանձնապես այսօր ազգային ժողովում լինելու պլաններ չունեի, բայց մեր Կիրանցի սիրելի հայրենակիցները ինձ պատվիրակել են այսօր լինել ազգային ժողովում և ազգային ժողովի ամբիոնից ներկայացնել են ամբողջ ողբերգությունը, որը որ տեղի է ունենում իմ հայրենի Տավուշի մարզում։ Ամիսներ շարունակ Կիրանցի ոսկեպարի բաղանիսի մեր հայրենակիցները ապրում են ողբերգական օրեր, օրեր, որոնք որ մեզ բոլորիս մտածելու, վերարժևորելու, իրապես հասկանալու ես ողբերգությունների շղթան դադարեցնելու, մի պահ կանգնելու և հասկանալու մենք որտեղ ենք գնում, ինչ ա կատարվում և այսպես ինչքան պետք է շարունակվի։ Երկար է խոսվել սահմանազատման, սահմանագծման թեմայի հետ կապված տարբեր խոսակցություններ են եղել թե ազգային ժողովում, թե ազգային ժողովից դուրս, բայց անկեղծ պիտի խոսենք, նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է դրանում նաև մի քանի անգամ համոզվել, որ սա միակողմանի զիջում է։ Ադրբեջանը պահանջել է, Հայաստանը այդ պահանջները բավարարել է, ու ոչ թե բավարարել է զուտ ինչ-որ տարածքային խնդիրների վեճերի այս կամ այն կողմ մի բլուր, մի չգիտեմ, արվակի խնդիրն է, սա կոնկրետ մարդկանց, կոնկրետ ճակատագրերի մասին եմ ես ուզում խոսել։ Սիրելի հայրենակիցներ, սա պատմական Կիրանց գյուղն է։ Կարմիր գծով գծված է այն բաժանարար գիծը, որը որ պետք է բաժանի գյուղը երկու մասի, ադրբեջանական և հայկական։ Այդտեղ եկեղեցին է, որը որ գիտեք, որ պարոն Նազարյանը նախաձեռնել է և կառուցվում է եկեղեցին, որևէ մեկը համոզվելու համար կարող է այցելել Կիրանց գյուղ և տեսնել։ Դպրոցն է, որը որ կառուցվում է, իմ մոտ կա առնվազն 50 և ավել վկայականներ, 50 և ավել մարդկանց, իրական մարդկանց ճակատագրեր, որոնք որ այս օրերի ընթացքում իրենց փաստաթղթով նախատեսված կադաստրով տրված, որ հիմա ասում եք, դե այդ կադաստրի վկայական չկա, կադաստրի վկայական սխալ են տրվել, այդ մարդը, որ պապի ժառանգելա, սխալ է ժառանգել, հիմա որ ասեն պապի ժառանգելա, կասեմ, այդ պապին կթեք պապին, այդ պապու պապին կթեք, պապին կթեք, կասեք մեկի պապու պապին կթեք, կեղծա, այսինքն մարդը ժառանգելա, պապենական իր հորական օջախն ա եղել, իր պապական օջախն ա եղել, այսօր ասում եք, էդի քոնը չի, էդի Ադրբեջանը, դպրոցը եկեղեցին, քոնը չի, մերը չի, Ադրբեջանը, սրա հետ պտի հաշտ լնեք, պտի խոնարվեք ադրբեջանցիների առաջ և ընդունեք, հենց որ ասում են բանվտանգային հարցը, լավ եկաք, բերեցիք, տեղավորեցիք, ջարդեցիք այդ մարդկանց, անչապահասներին, ծերերին, կարմիր բերետավորներ ուղարկեցիք, այդ մարդիկ ջարդեցին, հետո համբյուրվեցին իրար հետ, ասին նորմալ ամեն ինչ, ինչ լավ, ինչ կարգին գործ են կարել, առաջնագիծը հանձնում ենք Թշնամուն, գյուղի ծերերին կարողացել ենք խոշտանգել, անչապահաս երեխաներին կարողացել ենք խոշտանգել, մի հատ էլ համբյուրվում ենք, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա լավ բերիք ծեծելով, ջարդելով, այդ ընդդիմությունը չեմ խոսում, ինչ կամ այդ մարդկանցից, որոնք որ այս օրերի ընթացքում անօրինությունների և չգիտեմ էլի, արդեն էլ ոչ պատգամավորի մանդատ, ոչ մամուլի մեր ներկայացուցիչների նկատմամբ, լավ, այդ ամեն ինչը հեչ, կարևոր չի, անցել ենք այս ճանապարհով, կանցնենք էլ, բայց լավ, բերեցիք, կտեն նստացրեցիք այդ մարդկանց,
կանչել եք այդ մարդկանց, ասել է, բա իր անվտանգությունը ոնց պտի ապահովեք, ասել եք ծարտ ընգեք։ Հիմա ազգային ժողովում, ստեղ անվտանգության աշխատողներ կան, այդ անվտանգության աշխատողները թո դուրս գան, ստեղ ծարեր տնգենք, ծաղտեղեր ծարեր տնգենք, չենք նորմալ կլնի, անվտանգությունը ապահոված կլնի, լավ աբսուրդին էլ չափուս աման կա, չի կարելի սեփական ժողովրդին ծաղրանքի ենթարկել, նույն այդ մարդի հարց են տալիս, ասում են, բա այդ որ եկել եք, ասում եք ծար տնգեք, բա որ ադրբեջանցին է ծարը անցնի, ասում եք 7 օր կարա չանցնի, բայց ուշադիր, 8 օր տորը այդ ծարը կարող անցնի, ծարը կարող անցնի և մենք անվտանգությունը չենք ապահովում, հիմա էլ հազարավոր ոստիկաներով, ծեց ու ջարդով երեք պիլոտային ծրագիր իրականացրիք, փառք ու պատվով երեք հատ տոմբի եք դրել, կողքնել Ալֆա ջոկատը նստացա, մտում այդ տոմբին, որ հանեցին ծո, բանը Հայաստանը վերջացավ, ջոկատները հսկում են, այդ ծյունը ջոկատները, հաղթանդամ տղաները ծյունը հսկում են, որ հանկարծ այդ ծյունը չհանեն, հիմա հարցը այս մարդկանց ճակատագրերը, որ ասում եք, այս էլ դեք գիտեք, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի, ձեր ասացնա, Հայաստանը կադաստրի վկայական չունի, բայց այս իրական մարդի, իրական կադաստրի վկայական ունեն, պատպենական ապրել են այդ հող ու ջրի վրա, այդ իրանց հողնա ու ջուրնա ու որևից է մեկը չի կարա ուրիշ բան ասի, չի կարա ասի, այսօր Արցախը տնավ են սարկեցիք, Արցախը հանձնեցիք Ադրբեջանին, հիմա էլ եկել է Տավուշի հերթը, գիտեք որ եկել է մի Տավուշի հերթը, գրացել եք մի հատ իրանց, հանդիպել եք այդ ժողովրդի հետ, տեսնու եք ինչ օրեր են ապրում այդ մարդիկ, ինչ վիճակում են այդ մարդիկ, անվտանգություն չեք երաշխավորում, որևից է մի երաշխիքներ չկա որ, վաղը այդ առաջնագիծը հանձնելուց հետո, կահավորված 30 տարվա առաջնագիծը հանձնելուց հետո, բոլոր ժամանակներում մի քարը քարի վրա դրվել է, 50-ական թվականից մինչև այսօրս, ձեր իշխանության ժամանակ էլ, նախկին իշխանության ժամանակ էլ, գործ արվել է առաջնագծի վրա, հիմա կանգնելու է Ադրբեջանի ստորաբաժանումները, որը սահմանապահ չի այդ ստորաբաժանումները, սահմանապահի համազգեստով 6 տարի Ադրբեջանն արդեն իրա զորքերին սահմանապահի համազգեստ հակված միջև ատամները զինված է, ինքը ստանում է իր առաջնագիծը, մեր առաջնագիծը մեկ էլ այդ դուվի մեջ տեղում կանգնելու է, ստրատեգիական նշանակություն ունեցող բազմունքները ական չկա, պաշտպանական գիծ չկա, գալու մի քանի օր հետո կանգնի, դրա մաս կանգնելու մեր սահմանապահը, ամենը մի հատ ակա ռադիկով զինված, ու դուք մտածում եք, որ դրանից հետո այդ գյուղերն ու այդ տարածաշրջանը, լավ չէ, առանց սարկազմի, առանց բանի, առանց մուննաթի, այդ մարդ ապրելու, մեր ժողովուրդը կարող է անվտանգ ապրի, չէ, չի կարելու անվտանգ ապրի, ամենայն անկեղծությամբ, ամենայն ազնվությամբ, ես չեմ տեսնում որևէ մի շանս այդտեղ ադրբեջանցիների հետ ապրելու, չի լինելու, այս մարդիկ արդեն արևմտյան Ադրբեջանի հեռուստատեսություն են բացում, մտածում են ոստիան են ադրբեջանցիներին բերեն ստեղ բնակեցնեն, արդեն Վարդենիսի մասին են մտածում, այս մարդկանց պահանջները անհատելի են, քանի անգամ էլ ստեղ են ասել, քննարկումների ժամանակ էլ են իրար հետ խոսացել, պաշտոնյաններն են եկել, կառավարության ներկայացուցիչներն եկել, բոլորը անխտիր ասել են, Ադրբեջանի պահանջները անհատել են, չի հատնելու Ադրբեջանի պահանջը, կոնկրետ օրինակներով կոնկրետ մարդկանց էլ կարող եմ ասել, պաշտպանության ոլորտից, անվտանգության ոլորտից սկսած միջև, չգիտեմ, տնտեսական ոլորտը, այդ հարցերը տվել ենք, ասել են, չի Ադրբեջանի պահանջները անհատնելի, այսինքն մենք հերթական պահանջը բավարարում ենք, դեռ չենք ստանում ոչինչ, ընդամենը հանձնում ենք մեր առաջնագիծը, մեր անվտանգությունը ու սպասենք, տեսնենք Ադրբեջան նորից էլի հերթական ինչ պահանջներ է մեր առջև դնելու։
Կոչս բոլորին, սա արդեն վերջնա։ Եվ բոլոր են մարդիկ, որոնք որ մտածում են, որ այս անգամ էլ հայրենիքի մի մասը տալով որևից է մի կերպ Ադրբեջանի պահանջները զսպելու են, չարաչար սխալվում են։